Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերը հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Սևրիի Թաշնակիրի 102 Ամիագա։ Շուրջ 10 սենատորներ անդրադարձած են ադրբեջանական վերջին հարցակումներին։ Ինչու՞քի եւի մեջ չհիշեցին ղրիմի իսկական քննիկները։ Արեմդյան Հայաստանի Արսլան Թեփե փլուրին մեջ վերսկսած են հնագիտական բեղումները։ Ճանչնանք Արեմդյան Հայաստանի ֆերթերը։ Լեբոնգլա Հայ եւ քյուրտ ժողովուրդներու խաղաղության աղավնին Արամ Դիկրան Ոչ բոլորը գտնան հպարտանալ նման շքեղությամբ ամերիկյան ամսակիրը հայոց այբուբենին մասին Փարիզի արվարցան Սևրի մեջ 102 դարի առաջ 1920 թվականի օգոստոսի 10-ին գընկվել ছিল Սևրի դաշնակիրը Թուրքիո Սุลտանական Կառավարության եւ 1914-18 թվականներու առաջին համաշխարային պատերազմին հաղթանակ տարած Թաշնագից պետություններուն միջև Հայաստանի Հանրապետության գոհմե բայմանակիրը ըստորակրեց Ավետիս Ահարոնյանը Ան եւ Արևմտյան Հայաստանի հայերու ներգայացուցիչ եւ ասկային պատվիրակության ղեկավար դաշնագից պետություններուն հետ կնկեցին լրացուցիչ պայմանագիր ասկային փոկրամասնություններուն իրավունքներուն, տիվանագիդական եւ արևդրային հարաբերություններուն վերապեռյալ։ Միջազգային իրավունքի դեսագեդե Հայաստանի Հանրապետությունը իբրև դաշնագիրի մասնագից Ինքնապերա բարգե Ջանջ ծվեր դաշնագիրը ըստորակրած բոլոր պետություններուն կողմը։ Ադերբեջանանական վերջին հարցակումներուն ընդրադարձած են Ամերիկայի Միացյալ Նահանգներու Սենատի ռազմական զարայութիան եւ Արդաքին հարաբերություններու հանցնաժողովներու նախակահաները եւ մեկ դասնյակի հասնող սենատորներ։ Մասնավորապես Սենատի ռազմական զարայութիան հանցնաժողովի նախակահա Ժակրիթ Twitter-յան քրարմամբ Տադաբարդելի համարadze Ադրբեջանի զինուժի կորցողությունները իսկ Սենատի արդակին հարապերություններ ու հանցնաջողովի նախակա Ռոբերտ Մենենդես օրեր առաջ արտատարծած էր ադրբեջանական կորցողություններուն բնթելով որ ադրբեջանական ուժերը պետք է ցուրս βέρվին Արցախի շրջաններեն ու գասեցվին անոնց վայրակություններն ընդեմ Արցախի ժողովուրդին Ադրբեջանական կազմողությունները ཐադաբարդաձ են նաև Սենատի արդակին հարապերություններով, Հանցնաժողովի հանրապետական անդամ Մարկո Ռուբիո, Կոնգրեսի հայկական հարցերով խմբի համանախակահներ Ֆրանկ Փալոն և Ժակի Սպիր, ներկայացուցիչներ ու դан հետախուզության հանցնաժողովի նախակահ Ադամ Շիֆ եւ Շարկմը այլ կոնգրեսականներ։ Արաւմտյան Հայաստանը եւս կթադաբարտե ադրբեջանի գողմե գադարվող ռազմական հանցագործությունները եւ վերջին օրերու հարցագումները գոչ ուղելով հարկել բնիկներու իրավունքները։ Ղրիմի մեջ ռուսական օթային գայան գայանի բայթումներուն վերապեռյալ Ուկրաինյո փոխարճաբետ Իրինա Վերեշչուկ գրած է։ Այսօր բնիկ ժողովուրտներու միջάσկային օրն է։ Ուկրաինյո մեջ այդ տեսի կը համարվին ղրիմի թաթարները գարայիմները գրիմչակները փողվարճաբեդը մορծած է թվարգել գրիմի իսկական փնիկները հայերն ու հույները զորս կրկնակի արդաքսածեն թերագղզի են նախ 18-րդ դարուն ապա 20-րդ դարու գեսերուն հայ հունական քաղաքագերտական կաղակագ, քաղաքական դնդեսական քերագայող ներգայությունը թերագղզին մեջ վավերակրված է ընդֆորում դագավին քրիստոսե араճ Հայերն անհիշելի ժամանակներ에 բնակած են Ղրիմ, իսկ Ջենովայի հանրապետության շրջանին 15-րդ տարուն Ղրիմը նույնիսկ գոչվեր Ձովային Հայաստան կամ Մեծ Հայաստան։ 18-րդ տարուն Ղրիմի ռուսական նվաճումեն յետք Մոր գողմե Հայ, Ֆելդմարշալ Մանուկով Սուվորով, հայերը զանգվածաբար դեղահանեց Ղրիմեն Թեբիդոն եւ Խուբան։ Ճիշտ հայերու եւ հույներու բեռնի արդաքսումով Ղրիմի թաթարական դանդեսությունը գդրուկ անգում ապրեցավ։ Ռուս-ռուս տարտուցած փնիկ քրիստոնյաներուն փոխարինեցին ուկրանացիները։ Զանոնք 2 հարած մոսկվայի մեջ համարեցին թերագղզի, հագակախագრთական իրենց արակելությունը ավարտած եւ ավելորտ։ Արևմտյան Հայաստանը մշտապես քի հիշե փնիկները եւ այս օրալ փնիկ ժողովուրդներու միջάσկային օրվան նվիրված շնորհավորանքը հղեց նաեւ ղրիմի հայ փնիկներուն, որոնք այժմ նույնպես գաբրին իրենց փնիկ տարածքներուն մեջ։ Արևմտյան Հայաստանի Մալաթիո մեջ գտնվող ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարային մշակութային ժառանգության ցանկին մեջ ընդգրկված Ասլանթեպե բլուրին մեջ սկսած են այս տարվան բեղումները։ Բեղումների ըգավար պրոֆեսոր դոկտոր Ֆրանչեսկա Բալոսի Ռեստելի լրակրողներուն հայտնadze, որ այս անգամ իրենք պիտի աշխատին Անսիալդարի բեղումները իրականացած վայրերում մեջ։ Անցյալ դարվանը մենք աշխատինք քալգոլիթի եւ խեթական ժամանակաշրջանին պատկանող դարածքին մեջ։ Այստեղ գանգարույցներ, որոնք գտվակրվին նախքան Քրիստոս 3600 թվականներուն։ Հույսով եմ, որ այս գարույցերուն դակ մենք պիտի հանդիպինք նոր գարույցներով։ Մեր հայտնաբերած գարույցները ոչ թե սովորական, այլ բարձր խավի դուներ են։ Այս մեզի համար շատ կարևոր է, քանի որ անոնք կտնան բաթմել բալադական ցանկին մասին։ Անցյալ տարի մենք հայտնաբերեցինք կարասներ, ոսկորե պատրաստված ասեղներ, ուլունքներ, քարե արարքաներ եւ կորձիկներ։ Հույսով ենք, որ այս տարի նույնպես՝ պիտի հայտնաբերենք։ Շուրջ 2 ամիս պիտի շարունակենք մեր աշխատանքները։ Նշաձե Հնեապանը։ Լևոն գլան կամ Լևոնի Փերթը գկտնվի Արեմդյան Հայաստանի մեջ, Վահագը Փերթեն 12 կիլոմետր թեբի հարավ արևմուտք, Ջահան Քետի ցախ կողմը։ Գիլիկյան Davros Lernashiqtai-ի ստորոդը, Կուլելիդախ գոչվող լերան վրա։ Սըմպաթ քունդ ստաբլի վգայությամբ 1272 թվականին Փերթը գարուցած է Գիլիկիո հայոց թագավոր Լևոն 3-ը։ 16-րդ հարուն Փերթը պատկանած է Մայսենց իշխաներուն։ 18-րդ հարուն այստեղ գտնվեր Սիսի գաթողի գոցներու Աမာրանոցը, Որգային Ընգույզենիներու եւ խաղողի Այքի բուրակներ։ Դասն 19-որդ Թարեն Թաթրաձե բնագելիը լալե։ Արտեն 13 դարի է, որ ցանկ է հերացած է հայ երաժիշտ Արևմտյան Հայաստանի արժանի զավակներեն մեկը, Արամ Դիքրան, Արամ Մելիքյան, որ հայտնի է որպես քյուրտ եւ հայ ժողովուրդներու խաղաղության աղավնի։ Արամ գսեր. Եթե գրգին աշխարհ կամ բոլոր թնանոտները հրացաններն ու զենքերը պիտի հալեցնեմ։ Սազի, զուրնայի եւ այլ երաժշտական կորդզիկներու վերածեմ։ Արամ Դիքրանի ցանկն անցած է Խախտի Ջանաբարներուն։ Զակումով Դիքրանագերցի անոր ընտանիքը փախստի թիմելով 1915 թվականին Հայերու թեմ Իրաքորձված ցեղասպանութենեն։ Խախտա Ձեթեבי Батմանի Սասուն Խավարի Բիանթաքյուղ։ Դիքրան ծնած է 1934 թվականին Սուրյո Քամիշլի քաղաքը, որ անոր ընտանիքը Խախտա Ձե Բիանթաքյուղեն։ Ինե Դարեգանինը սկսած է Դիկրանի երաժշտական յանքը։ Ան իր առաջին քայլերը սկսած է 8 նվագելով։ 1966 թվականին գմեկնի Հայաստանի մայրաքաղաք Երևան՝ ուր դասն 8 տարի գաշխադի Երևանի Բեդագան Ռադիոյին մեջ։ Որպես Երևանի Բեդագան Ռադիոյի մշակույթի կորձիչ Դիկրան իր երաժշտական կորձիկով Ջումբուշ, Ջանց Սվեցավ Պոլոն Ժողովուրդներու գողմը։ 1995 թվականին իեկ դիկրան մեկնացե Հունաստան եւ բնակություն հաստատած Աթենք։ Ան մահացած է 2009 թվականի օգոստոսի 8-ին Աթենք։ Ամերիկյան բարբերականը գնշե, որ Այփուփենը փոխած է հայերու աշխարհայացքը եւ աստած ասկի ամբողջ մշակույթին վրա։ Ամերիկյան Atlas Obscura-ի արցանց ամսակիրը բացմացե հայոց Այփուփենի յուրահատկության եւ Մեսրոպ Մաշտոցի մասին։ Բրիդանացի հայտնի գրող, հերոստահ հաղորդավար եւ մաթեմատիկոս Ալեքս Բելոս գգրե, որ մաշտոցի Քյուդը Հայաստանի պատմության թերևս ամենագարե որ իրադարձությունը եղած է։ Երևանեն ոչ հերու, Լերան Լանչին գխոյանան հայոց Այբուբենի 39 քարե դարերը։ Ամեն երկիր չէ որ գրնա հបարդանալ նման շքեղությամբ։ Նշված է հոթվածին մեջ։ Իգոնդորֆման Լազարև Համբուրգի Համալսարանի ցերակիր մշակույտների ուսումնասիրության ու ու գետրոնն է նշած է։ Հայերենն այն սագավաթիվ լեզուներեն է, որ ողջ մնացած է առաջին հերթին իր Այփուփենին շնորհիվ։ Անոր խոսկով Այփուփենը փոխած է մարդոց աշխարհայացքը եւ աստած ասկի ամբողջ մշակույթին վրա։ Ճիշտ անոր շնորհիվ է, որ հայերը գրծած են բահբանել իրենց ինքնությունը։ Մադենա Թարան Տերակիրները չեն ayrir, այլ սիրով եւ հոգադարությամբ կվերագանքնվին։ Սեփական քիրերու արգայությունը նבաստեց հայ ժողովրդի համախմբման, որ այն ժամանակ բժնված էր ֆյուզանտական եւ բարսկական գայսրություններուն միջեվ։ Դորֆման Լազարև հատկապես կարևոր գ համարե այն փաստը, որ այփուփենի սայնա հնչունային առանցնահատկությունը հայոց լեզվի գրողներուն թույլ գուդար հեշտությամբ տիրապետել անոր։ Իդարペություն այլ ավելի բարդ լեզուներու գրողներուն։ Այս սկաներ mer այսօրվան լրահոսը։ Ոնիշ նոր հանդիպում մնացեք բարիավ։